Արևմուտքը փորձում է Հայաստանում անել այն, ինչ Վրաստանի, Մոլդովայի և Ուկրաինայի դեպքում Լավրով։ Հանդիպել են Ադրբեջանի, Վրաստանի, Թուրքիայի և Բուլղարիայի էներգետիկայի նախարարները։ Պուտինն ահաբեկչություն է որակել Ստարոբելսկի քոլեջի հանրակացարանին հարվածները։ Զելենսկին անարդար է որակել Ուկրաինային Եվրամիության ասոցացված անդամի կարգավիճակ տրամադրելու գաղափարը։ Լեհաստանը ստացել է առաջին 5-րդ սերնդի F-35 ակործանիչները։ Լատվիայի օդային տարածքում կրկին անհայտ անօդեժու թռչող սարք է հայտնվել։ Չինաստանում ածխահանքերից մեկում պայթյունի հետևանքով զոհվել է ավելի քան 90 մարդ։ Հունգարիան հետ է կանչում միջազգային քրեական դատարանից դուրս գալու նախկին իշխանության որոշումը՝ Մադյար։ Մի քանի երկիր կարող է միանալ Իրանի դեմ պատերազմի, եթե ռազմական գործողությունները վերսկսվեն՝ Ռուբիո։ Ռուբիոն և Ֆիդանը քննարկել են Հորմուզի նեղուցի և տարածաշրջանի վերաբերյալ հարցեր։ Կենտրոնացած ենք բոլոր ճակատներում պատերազմի դադարեցման և Հորմուզի նեղուցի հարցերի վրա՝ Բաղաեի։